Այդ խեղճ մարդուն ասում են, տնից դուրս արի, էրիկապարդ։ Ասում են, էս երկրից թող գնա։ Ասում է, էսի Հայաստանը, Հայաստան։ Բայց ես 60 տարի ապրել եմ Հայաստան։ Հայաստանը բանդիտի երկիր չի։ Հայաստանը երկիր է։ Ամոթ ա, չեմ քաշում, շորն եմ անում, որ չխեղդվի։ Քաշքշում են։ Քաշքշում են։ Մարդը տունը ծախել ա, կնիկ էլ եկել ա, տուն անողին ասում ա դուրս արի տնից։ Նախագահ մեղավոր ա։ Անամոթներ, ինչ խաղ ասես խաղում եք երկրի գլխին։ Հերիք ա, չեմ թողնի, վեր կաց, անամոթ տղամարդ։ Պառկել ա գետը։ Էդ ինչ ա անում, ազգի բանա, պատի հետ ա խաղում։ Այո, այո։ Վեր կաց, Եկել և էլ ինչ դերասանություններ կարաք, կազմակերպեք, թող, էլ ինչ կարաք անեք, հերիք ա, հազիվ երկիրը մի լավ նախագահ ունի, աշխատում ա։